Զինվորը նայ, բազերը գլխակի տակ ցածվել է։ Արել։ Ինչա։ Ո՞ր ասես։ Ասե։ Պարոն նախարար, իր հարցը տեղում լուծեք, մի հարց ունեմ ընդամենը։ Ինչ իմաստով։ Ինքը ուզում է Ռուսաստան, կինը ռուս է։ Մկել մի օֆիցեր էլի ռուս էլ է, Դավիրանքից էլ է։ Դրա համար խաչատրոյին ասել եմ ակամ։ Դրա Ես համար ասեցի, Դավիրանք թող ստեղ նոր հարց չարի ու բրծնի, հա, ինքը հիվանդ է, ռուս է, պետք չի։ Սուտի բան։ Հիմա Ինքը համաձայն է։ ասել եմ, ասել եմ, պարոն Այսինքն նախարար։ ինքը ամուսնացած ա եղել, կինը գնացել Ռուսաստան։ Չէ, կինը հիվանդացել է երեխով։ Հայ է։ Չէ, ռուս է։ Ահա։ Հիմա Ռուսաստանում պարկած։ Ինքը մի քանի անգամ դիմել է, ես Կապում են, չեմ որ պարկած է։ համաձայնել, որովհետև Կանչում են, որ թողեն այնտեղ իրան, տենց է։ Տյոշան կանչում է, որ ինքը Ես վեր մնա։ ես կարող եմ այսպես անել։ Կարող եմ Արթուրի տյոշային տիկնոջը օգնել փողով։ Իրենք, եթե հիվանդակիրն է, բուժեն եւ այլն։ Ճամփի վրա, ճամփ, փող տանք, թող գա ստեղ ու Էդ պրծնենք, եմ ասում, էլի։ Հա։ Փողով օգնեմ, իրենք կան, ես բուժումը ամբողջը վերցնում իմ վրա։ Ամբողջը։ Ինքը Հայաստանում փողի պրոբլեմ չի։ Դե ասեմ, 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 ասեմ։ Ես օգնեմ փողով։ Ուզում են այնտեղ բուժենք, ուզում են բերենք Երևանում բուժենք։ Բայց իրանք Արթուրին ինչ տան Ռուսաստան, իրանք կան Հայաստան։ Ես էլ եմ ուզում։ Ես էլ տենց ասում։